հիմնադրում քննարկում ընդհանուր առմամբ, կառուցողական էր, այսպես ասած գոհ եք, և հնարավոր է ձեր որոշումը և ազատման դիմումը համաձայնեք, որ չստորագրվի, այսպես ասած, այսինքն չլեքեք ոլորտը։ Հանդիպման մասին ասեմ, որ երկար տևեց բավականաչափ, չէի կարծում, որ այսքան երկար կտևի, զրույցը երկար էր, բավականաչափ բովանդակալից, շատ հարցեր քննարկեցինք և համակարգային խնդիրներ կան, որ պետք է լուծվեն։ Իսկ հնարավոր է ետ վերցրեք ազատման դիմումը։ Հետ վերցնելու համար, ինչ կանգնեմ, երեկ օրվա ժամկետ կա, աշխատանքային օրենսգիր պետք անայել, ուտ երեկ օրը վաղուց անցել է։ Այսինքն ոլորտը լքում եք, ստացվում է, պարոն Գոգյան, իտա ի հակադրություն այն հայտարությունների աջակցող, որ եղել են այս օրերին։ Հայտնվող աջակցություններ իրավական ուժ չունեն, հետևաբար իրավական հետևանքեր չենի, բայց ինչ խոսք, ինձ հաճելի էր գիտակցել, որ ունեմ այդ աջակցությունը, անկեղծ ասեմ, մեկ աղջիկ, որի ատենախոսությունը մերժել էինք արտագության համար, ինքը ինչ շնորհակալություն հայտնեց, որ մեր շնորհիվ նա իմացավ ինչ է գիտական գործունեությունը։ Պարոն Գոգյան, դուք խոսում եք արժեքային տարբերությունների մասին, մի դրվագով կխնդրենք մանրամասնել, ինչ տարբերությունների մասին է խոսքը և ինչի եք բախվել, որին որ չէիք սպասում, որ կբախվեք այդ փոփոխություններին, տարբերություններին։ Այսպեսի թևավոր խոսքա, ում էլ երեք օր ձերբակալ են բանտ նստացնեն, ինքը կհասկանա ինչի համար էր, այսինքն ոչ մեկ իրականում սուրբ չի, բայց ստացնելով բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահի պաշտոնը, ես սահմանեցի էթիկայի բարձր շեմ և ակնկալում եմ, որ համակարգի բոլոր մարդիկ պետք է հետևեն այդ չափանիշին, հատկապես, որ մեր հեղափոխությունը 18 թվականի հենց արժեքային հեղափոխություն էր, և միայն այդ մոտիվացիայով և լոզունգով ես ստանձնեցի իմ պաշտոնը և ակնկալում եմ նույնը բոլորից։ Այդ արժեքը պետք է բոլորը սկրենք, որտև եթե դու չես կրում մի արժեք, դու այդ արժեքը չես կարող տարածել։ Հիմա ես այն արժեքը, որ ունեմ, փորձում եմ ծավալել, այսպես ասած, տարածել, իսկ այն լավ արժեք թե վատ հանրության համար ժամանակը ցույց կտա։ Մամուլը հաճախ էր գրում այն մասին, որ նոր իշխանությունները Բոգին, այսպես ճակերտներում ասած, ստիպում են արտագրություններ գտնել նախկին իշխանության պաշտոնյաների ատենախոսություններում տարաբնույթ, ինչ խոսակցություններ են, համապատասխանում են իրականությանը։ Արդեն տարի ու կես այդ խոսակցությունները ես մեկնաբանում եմ, անցյալում շատ բաներ են տեղի ունեցել և մենք չենք կարող այդ ամբողջ անցյալ ուսումնասիրել, բայց ցանկացած մարդ իրավունք ունի ուրիշի արածի վերաբերյալ իր կարծիքը հայտնել, ինֆորմացիան տարածել, որովհետև այդ գրագողությունը բացի նրանից, որ մենք պետք է մեր բուհերուն ձերծ պահենք այդ սուտ գիտությունից, մենք պետք է նաև այնպես անենք, որ համակարգը աշխատի։ Պարոն Գոգյան, դուք նպատակահարմար չհամարեցիք պայքարել արկախնդիրների դեմ, թե կարծում էիք, որ անիմաստ է, չի ստացվի այս կնարժեքային և այլ խնդիրներ։ Ես ընտրեցի պայքարի այս եղանակը։ Ազդի ես ձեզ։ Տեսնենք, եթե ստեղ եմ, ուրեմն արդեն ազդել է ինչ-որ ձեր։ Իսկ ընտեսա գիտական համալսարանում խնդիրները, ոնց մասին բարձրաձայնում եք, պնդում եք դուք այդ ամենը և արդյոք դրանց ընթացք տրվելու է ձեզ։ Որ խնդիրները։ Այսինքն նաև և հովանավորչությունը և նաև որ այնտեղ այսպես գրավորության։ Դե ինչ-որ խնդիրներ բարձրացրել են, փորձում են այդ հարցը, խնդիրները։ Պարոն Գոգյան, դուք պնդում եք, որ հովանավորչություն եղել է այն ամենը։ Ես ինչ-որ կարծում եմ, արդեն ասել եմ։